Սեփական բնությունը ճանաչելու ձգտումը մարդկության պատմության ամենավաղ ժամանակներում ծնեց մեզ ցես, որ տվեց անհասկանալի թվացող բոլոր հարցերի պատասխանները։ Բացահայտեց մարդուն իր կերպնական հնարավորություններով, խոսեց տիեզերական գաղտնիքների մասին, զատեց Տրագոսն ու Կոմոսը, ստեղծելով կերպավորման իրականություն, բեմ, դերասած ու թատրոն, մի պայմանական աշխարհ, որտեղ ոտք դնելով ի սկզբանե հավատում ես խապկանքին, որտեղ հորինությունն ավելի իրական է, քան շոշափելի միջավայրը։ Թատրոնը ծնվեց հավատալիքների, առասպելաբանության ու մտածելակերպի խաչասերման արդյունքում։ Այդպես եղավ ամենուր, այդ թվում հին Հայաստանում։ Հենց այսօր մենք կիմանանք ավելին թատրոնի մասին։ Ողջույն։ Թատրոնի հետ հայի առաջին հանդիպումը տեղի է ունեցել Տիգրանակերտում, ապա Արտաշատ քաղաքում, երբ դեռ հայերը հավատում էին հեթանոս աստվածներին եւ նրանց պաշտամունքի արարողակարգ էին կատարում։ Արտավաստ երկրորդ թագավորի ջանքերի շնորհիվ ստեղծվում է հելենիստական ոճի պրոֆեսիոնալ թատրոն, որտեղ առաջին բեմադրությունները ներկայացվեցին հույն դերասան Յասոն Տրալյանոսի եւ նրա փոքր թատերախմբի կողմից։ Այս շրջանում ձևավորված թատրոնը հայկական համարելը սխալ կլինի, սակայն այն հիմք հանդիսացավ հետագայում արվեստի այս յուրօրինակ տեսակի սկզբնավորման ու տարածման համար։ Մեր թվարկությունից առաջ 53 թվականին Արտաշատում բեմադրվեց Եվրիպիդեսի «Բաքոսուհիներ» ողբերգությունը։ Բաքոսուհիների բեմադրությունը իհարկե շատ հետաքրքիր պատմական փաստ է։ Պատկերացրեք, որքանով մեծ հավանականություն, որ հենց այն պահին, երբ որ այդ մենախոսությունը պիտի արտասանվեր, այդ հարավոր ճանապարհը կտրեց զինվորը եւ բերեց Մարկոս Կրասոսի գլուխը գցեց բեմի վրա եւ ասեց, որ մենք հաղթել ենք ճակատամարտը, սա էլ ապացույց է։ Հենց այդ պահին ներս մտավ պատահմամբ եւ դերասանն էլ պատահմամբ շատ ճիշտ կճիշտ կարողացավ կողմնորոշվել եւ վերցնել այդ փոխարինել գլուխը իրական գլխով, ընդ որում նկատի ունենանք նաև դրամատուրգիական հիմքը, հա, Բաքոսուհիների մեջ որոշ չափով ոչ ուղղակի շատ ճակատային, ոչ շատ ճակատային, ոչ շատ ուղղակի, բայց կա արևելքի եւ արևմուտքի կոնֆլիկտը։ Խարանում գլխատված Կրասոսը հայբեմում դարձավ մեծ պատմություն։ Այն նախահարթակ եղավ, որպեսզի հետագա դարերում ու տարիներին արդեն պայմանական կերպով փոխակերպվի Ուայլդի վրցնած Հովանես Մկրտչի գլխի, ապա Շեքսպիրյան Մոլորեալ Այլախոհ Համլետի ձեռքի գանգի։ Դառնալով համամարտկային խորհրդանիշ, ճանապարհ ընկավ Անգլիայի գլոբուսից, պտտվեց Եվրոպայով ու Ամերիկայով, մոտեցավ Կոմեդե Ֆրանսեզին, բնականորեն հասավ հայ բեմ, հետագայում իր մարմնավորումը գտնելով Պետրոս Ադամյանի, Սիրանուշի, Վաղարշ Վաղարշյանի, Խորեն Աբրահամյանի, Վահրամ Փափազյանի ու շատերի կողմից։ Ժամանակներ կային, որ դժվար էին կանանց համար։ Նրանց արգելվում էր խաղալ թատրոնում։ Դերասանությունը համարվում էր ոչ պատշաճ մասնագիտություն կնոջ համար։ Սակայն թատրոնի տենդով վարակված կանանց հնարավոր չէր կանգնեցնել։ Ելքը միակն էր մարմնավորել տղամարդկանց կերպարներ։ Թատրոնն, ինչպես կենթանի զարգացող օրգանիզմ, իր հասունանալու եւ արհեստավարժ դառնալու ճանապարհին սկսեց ապրել բնականորեն ենթադրելի բոլոր փուլերը։ Եվ ահա 19-րդ դարի 60-ական թվականներին ձևավորվեց պրոֆեսիոնալ հայկական թատրոնը, խառսված ոչ միայն համաշխարհային դասական դրամատուրգիայի ու գրականության բարձրարժեք երկերի, այլ նաև հայ դրամատուրգների ստեղծագործությունների վրա։ Գրական բարձրարժեք հենքը, դերասանական հզոր աստղաբույլը, տաղանդավոր եւ հեղափոխական մտքի գրող ռեժիսորները համակում եւ իրենց շուրջն էին հավաքում թատերասեր հայ հանդիսատեսին։ Եվ հենց անցյալի այդ հսկա ժառանգությունն է, որ հաջորդականորեն սերունդներ է ծնում ժամանակի շնչի հետ փոխելով ձևն ու ասելիքը։ Ինչ կանգառ է հասել այսօր հայկական թատրոնը։ Կարողանում եք արդյոք քայլել մեծ աշխարհում տեղի ունեցող ռեֆորմներին զուգընթաց։ Շատ խառնիճաղանչ է այսօր մեր թատերական իրականությունը, մի ահռելի հատված պարզապես արդեն պատմության գիրկն անցած ավանդույթների եւ սկզբունքների դրսեւորումն է այսօր մանավանդ խաղացանկային ստացիոնար թատրոնների եւ ընտրված հեղինակները եւ խաղաոճը եւ բեմադրական ու բեմանկարչական աշխատանքները, այսինքն մի հսկայական հնամաշ հնացած դրսևորում ունենք այսօրվա թատրոնում, որ ես չգիտեմ, թե այդ իրողությունների հետ ինչ կարող ենք անել եւ ինչ է պետք անել։ Սրանց զուգահեռ մենք տեսնում ենք շատ հետաքրքիր եւ օրիգինալ դրսևորումներ, հատկապես երիտասարդական խմբերում, անկախ ստեղծագործական խմբերում։ Իդեպ հետաքրքիր մի օրինաչափություն կա, որ
այսպես գեղարվեստական նոր ձևերի, համարցակ որոնումների եւ այլ մի այս պրոցեսները ընդնանում են պետական կառույցներից դուրս։ Ժամանակակից հայ թատերարվեստը պետք է ստանձնի նոր պարտավորություններ, որթեգրի նոր աշխատելավոճ, նոր մոտեցումներ, որպեսզի հնարավոր լինի ոչ միայն պահպանել հանդիսատես թատրոն հարաբերությունը, այլ այն բերել ավելի նոր հարթություն՝ ժամանակի թատրոն, ժամանակի մարդու համար դևիզով։ Որն է նախորդների եւ մեր տարբերությունը։ Ինչպիսին էր վերաբերմունքն Արտ թատրոն տաճար այն տարիներին եւ ինչպիսին է այդ վերաբերմունքն այսօր։ Ժամանակին, երբ ես երիտասարդ դերասան էի եւ այն ժամանակ այստեղ աշխատում էին մեր մեծերը, այդպես է ընդունված ասել, Վարդան Աճեմյանից սկսած եւ մնացածներով վերջացրած, եթե մեին ներկայացում այդ օրը, նրանք 4 ժամ առաջ էին գալիս ներկայացման, գրիմ էին անում, զգեստն էին փորձում, բայց դա արդեն փորձված եւ օգտագործված զգեստ էր, բայց միևնույն է, նրանք նախապատրաստվում էին ներկայացմանը։ Հետո ժամանակները փոխվեցին, սկսեցին 45 րոպե առաջ գալ, ինչու, միշտ մտածում էի, թե ինչ է, նրանք ավելի պրոֆեսիոնալ էին, սրանք գուցե ոչ, բայց պարզվում է, որ դա այդպես չի, պարզապես ժամանակի ռիթմն է փոխվել, եւ այդ ռիթմը թելադրում է արդեն բոլորովին ուրիշ ապրելակերպ, ուրիշ ընթացք, եւ այդ առումով նաեւ այլ կենտրոնացում։ Թատերական կյանքը եռուն ու ակտիվ է ոչ միայն մայրաքաղաքում, այլ նաև Հայաստանի մեծ քաղաքներում։ Տարիների վեր սոցիալական, կենսական ու քաղաքական խնդիրները մեզ չկարողացան կտրել մշակույթից, գրականությունից ու թատրոնից։ Գուցե դա էլ հենց մեր ազգային ամենակարևոր հատկանիշներից մեկն է։ Գյումրու հասարակական կյանքի աշխուժացման հիմնական մոտիվացիաներից մեկը եղել եւ մնում է Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնը։ Այստեղ մեծից փոքր գիտեն թատրոնի երախտավորների, նրանց խաղացած դերերի ու ապրած օրերի մասին։ Այս թատրոնը շենքը հիմնադրվել է 66 թվականին, Երջանկայի Շադա Գարիջանյանը Գյումրի Լեննագանի քաղաքումի առաջին քարտուղարն է, եւ շինարարության ժամանակ հիմքի մեջ գծեց գյումրեցու շախտը, գլխարկը։ Այն իմաստով, որ սա գյումրեցու պատվի շենքը պետք է լինի։ Եվ իրոք թատրոնը դարձավ Գյումրի լավագույն բնույթներից, դեպքերից, բրենդներից մեկը իր թատրոնը։ Եվ իսկապես, այս թատրոնը դարձավ ոչ միայն գյումրեցու, այլ բոլորիս պատվի շենքը։ Այստեղ իրենց ստեղծագործական մեծ ավանդն են ունեցել հայ թատրոնի գրեթե բոլոր հսկաները. Ցոլակ Ամերիկյան, Լևոն Քալանթար, Մկրտիչ Ջանան, Արմեն Գուլակյան, Վարդան Աճեմյան, Խորեն Աբրահամյան, Մհեր Մկրչյանը եւ շատերը։ Բոլորին մեկ առ մեկ թվարկելն անհնար է, սակայն նրանց գործի ազդեցությունը մեծ ու անգնահատելի է հայ թատրոնի համար, նրանց թողածը շարունակողների համար։ Առաջին անգամ, երբ դուրս եկանք մենք, պատանի երիտասարդ տղաներ էինք 17-18 տարեկան, ու խաղում ենք խաղապատան ներկայացումը, մենք ընդամենը մասսայական տեսարաններում ենք հանդես գալիս, ոչ մեր ստերերով, խոսկային տերերով, ու մեզ հանձնարարվել էր մի փոքր սեղան պատրաստել բիսետկայի մեջ, ու դրանք մրգեր, վազայով, խմիչքներ, ափսեներ, բաներ, ու Տեգորը բարձրանալու էր, սեղանը երևալու էր։ Մենք երկու հոգով մտանք, այդ սեղանը պատրաստինք, շատ զգուշությամբ դրեցինք, շատ սիրուն, ու Տեգորը բարձրացավ, մենք դիմավորել ենք Մհեր Մկրտչյանի զիմզիմովին, ու ասել էր, ազատ եք, գնացեք։ Բարձրացավ Տեգորը, ու սեղանը շուռ եկավ, մենք պանիկայի մեջ մնացինք, սախ բան մշկերը գլորվեցին, թե պատկերացեք, նարինջը տպտպալով կնում է, խնդորները կտպտալով կնում են, մենք պանիկայի մեջ բան, բայց այդ մեծությունը շատ հանգիստ, ժպիտով ասեց, դուք դուրս եկեք, ես ծաղրային կանչեմ կհավաքի։ Թատրոնում գեղարվեստական ղեկավար նշանակվեց Ալբերտ Մկրտչյանը եւ շատ հետաքրքիր ներկայացումներ ծնվեցին, բեմադրվեց հավատք ներկայացումը,
որը նվիրված էր քրիստոնեության ընդունման Հայաստանում 1700-ամյակին։ Մեծամասշտաբ ներկայացում էր, շատ լավ ներկայացում էր, եւ ներկայացումը պիտի խաղայինք Կիրովականում, Բանաձորում։ Ներկայացումից առաջ առավոտյան փորձը անում ենք, որպեսզի բեմին հարմարվենք։ Մենք դալիճում նստած ենք, մի տեսարան է, որտեղ զինվորներ պիտի մտնեն։ Ալբերտ Մուշեղիչը կանգնած է բեմում եւ ասում է՝ «Մտավ առաջի զինվորը, Միքայել հետ է գալիս։ Մտավ երկրորդ զինվորը, նորից Միքայել։ Երրորդը, չորրորդը հասել է արդեն բեմի ծայրին, մենք չհասցրինք զգուշացնել, որ Միքայել եւս հետ չգա, բայց փորձով տարված էքստազի մեջ Մուշեղիչն ասում է՝ «Մտավ 5-րդ զինվորը, արդեն օթում էր ինքը»։ Եվ 6-րդ զինվորը ու ընկավ հենց առաջի կարգի նստարանին նստեց, եւ 7-րդ զինվորը։ Սա հարուստ ու ավանդույթ ունեցող թատրոն է, ու այսօր մենք այդ ավանդույթները կրողն ենք, մենք շարունակում ենք մեծ լեգենդների աշխատանքը, ինձ համար շատ կարևոր է, որ թատրոնը միշտ լինի ժամանակակից շունչ։ Երիտասարդների մուտքը շատ եմ կարևորում եւ արդեն մի քանի տարի շարունակ ես կարծում եմ թատրոնի առավելությունը հենց այն է, որ թատրոնում կա երիտասարդական շունչ։ Մենք ստեղծեցինք Մհեր Մկրտչյան երիտասարդական փոքր բեմը, որտեղ կարողացան մեր երիտասարդները ներկայացումներ բեմադրել, ասել իրենց խոսքը, եւ շատ եմ կարևորում թատրոնում իրենց միտքը։ Երբ որ թատրոնում կարողանում է ճիշտ միտք ունենալ, ու այդ միտքը երիտասարդական միտք է, ուրեմն դու կարողանում ես հանդիսատեսին բավարարել։ Մեզ համար շատ կարևոր է, որ յուրաքանչյուր ներկայացում ունենա ասելիք, առավել ևս, որ այդ ասելիքը լինի նոր երիտասարդի մեկնաբանություն։ Յուրաքանչյուր ներկայացում պիտի ունենա բնավորություն, իսկ ամեն մի երիտասարդ իր հետ բերում է բնավորություն ու նոր միտք այս թատրոնում։ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնը, առաջին պետ թատրոնը, որը հիմնադրվել է 1922 թվականին Պեպո պիեսի բեմադրությամբ, որի ռեժիսորը եղել է Լևոն Քալանթարը։ Այս շենքում են խաչվել անգլիական և ռուսական դրամայի հերոսները, իրենց ողբերգությունն ապրել հայ գեղչուկն ու ազնվականը։ Այստեղ են կերտվել Ֆրիդ Արքանով Կորիոլանը։ Ժամանակն անխնահոսում է, իսկ թատրոնն ամուր կանգնած է, ընդունելով շրջադարձների քամիները, պատերազմներն ու փառքը, սեփական ճակատին կնճիռներ ավելացնելով։ Յուրաքանչյուր մաշված ջիղ պատմում է եկողների, կերտողների, ժառանգորդների ու ժառանգություն թողածների մասին։ Ամեն կիտված կնճիռ պատմում է իր վերելքների ու անկումների ու նորից կանգնելու անբացատրելի կարողության պատումը։ Մենք հպարտությամբ ենք նայում մեր անցյալին՝ առաջին պետական թատրոն, պատանի հանդիսատեսի թատրոն, երաժշտական կոմեդիայի թատրոն, օպերայի և բալետի թատրոն, տիկնիկային թատրոն, դրամատիկական թատրոն, կրկես, մնջախաղ։ Մենք ակնածանքով ենք մոտենում մեզ փոխանցվածին, փորձելով թողնել սեփական հետքը։ Ամեն ժողովուրդ չէ եւ ամեն քաղաքի տրված չէ այս մասշտաբների թատրոն ունենալը։ Թատրոնը հասարակական կյանքում սկսեց խաղալ երևի թե այն դերը, ինչ որ այսօր համացանցն է խաղում մեր 21-րդ դարի մարդկանց կյանքում։ Մշակութային քաղաքականությունը շատ հստակ էր այն ժամանակ։ Ցավոք սրտի ես նույնը չեմ կարող ասել վերջին շրջանի մասին, որովհետև մի տեսակ թատերական գործիչները եւ թատրոնը կարծես այդ համատեքստից դուրս են մնացել։ Այնինչ իրականությունն այդպիսին է, որ թատրոնը էական ազդեցություն ունի հասարակության կյանքի վրա, եւ որքան հզոր է թատրոնը, որքան հզոր է քո թատերական մշակույթը, այնքան նշանակում է, որ հասուն է քո հասարակությունը։ Հասարակությունը կապվեց թատերարվեստի հետ։ Հայ բեմը տվեց դրամատիկ ու կատակերգական մեծ արտիստներ, որոնք կարողացան ոչ միայն պահպանել թատրոնի հիմնական գեղագիտությունը, այլ կերտել իրենց ճանապարհը արվեստի ու գեղեցիկի հանդեպ սեփական անկալմամբ։ Մեր թատրոնի մուտքի մոտ փակցրել ենք հետևյալ հուշակարը։ Այս թատրոնում է ստեղծագործել մեծանուն կատակերգակ Կարպ Խաչվանյանը։ Այն օրերին, որ փորձ չկար, աշխատանք չկար, հատկապես երկուշաբթի օրերը, որ դա թատրոնի հանգստյան օրն է, գալիս էր ժամը 11-ից 10 պակաս, նստում էր հերթապահի մոտ, ուղղակի դերասանական մուտքի մոտ, հերթապահի մոտ նստում էր մինչև ժամը 2-ը,
փորձը ավարտվում էր իր կարծիքով, ինքը իր 3 ժամը նստեց ու նոր գնում էր տուն։ Շատ հետաքրքիր մարդ էր։ Կարպը մտավ բեմ, ներկայացումը սկսվեց։ Իսկ կյանքում չէ, կյանքում այդպես չէր։ Շատ հետո զարմանալի համեստ, քչով բավարարվող, ոչ մի ակնկալություն, ոչ մի բան։ Եվ գիտեք, շատ հենց առաջին ամիսը, որ ես եկա, զարմացա աշխատավարձների համար։ Հետո ես հետաքրքրվեցի, պարզվեց, որ Խաչվանքյանը ավելի պակաս աշխատավարձ ստանում, քան Արմենիա հյուրանոցի առջև կանգնած դռնապանը։ Տաքսի ներկայացման մեջ մի նախադասություն կասմա, հիմա ես այս ճամբրուկը ուր դնեմ, սեղանին դնեմ, թե բան։ Եթե նա ուզենար, կարող էր ասել 150 անգամ, և 150 անգամ ժողովուրդը կոտորվում էր ծիծաղից։ Ես ի՞նչ անեմ, ես ճամբրուկում եմ դնում։ Իջեցրու, ասում եմ, մայր տղա, իջեցրու, իջեցրու, չես լսում, իջեցրու, ասում եմ։ Եղան թատրոնի նվիրյալներ, դրամատուրգներ, բեմադրիչներ, նկարիչներ, դերասաններ, որոնք հասարակության համար զարգերակի գործառույթ կատարեցին, բերելով նոր մտածողություն ու նոր էին գալում։ Նրանք սովորեցին ավակներից, ստեղծեցին իրենցն ու փոխանցեցին, որից սովորեցին և արարում ենք մերը, գուցե նախորդների հետ չհատվող, բայց աներևույթ երակներով նրանցից սնվող։ Կորյուլան ներկայացումը դա հայ թատրոնի և կարելի ասել համաշխարհային թատրոնի լավագույն գործերից, լավագույն նմուշներից մեկն է։ Վանեսա Ռեդգրեյվը, Ռոբերտ Ռեդգրեյվի աղջիկը, Օսկարակիր, 2 Օսկար ունի Ռոբերտ Ռեդգրեյվը, Շեքսպիրյան դերասան։ Ներկայացումից հետո Վանեսա Ռեդգրեյվը աղջիկը ասել է, ես ականատես եղա ժամանակի լավագույն Շեքսպիրյան դերակատարման։ Պատկառանքով ու հարգանքով խոսում էր այն մարդկանց մասին, ում ժառանգությունը երևի սխալ կլինի ասեմ, ինքը չվերցեց, ինքը ստեղծեց իրենը։ Նրանք ավելի պաթետիկ էին, ավելի ինչ-որ սենց սուտ թատերական բանի մեջ էին, ինքը իրանց հարգում սիրում էր, բայց ինքը արեց ուրիշ բան, ավելի կենթանի խոսք, ավելի այսօրվա խոսք, ու հայ թատրոնը ոնց որ վերել կապրեց, փոխվեց ահագին, հա։ Ֆրունզը, սոսը, խորենը բերեցին ճիշտ խոսք, լավ խոսք, վերացավ այդ հին պաթետիկական ինչ-որ բանը, չնայած հիմա դա նորից հետ է գալիս, բայց բերեցին ճիշտ խոսք, կյանքի խոսք, լավ խոսք, ճշմարիտ խոսք, որովհետև որ աշխարհը դրա մեջ է, մենք 65 տարի հետ ենք մնացել։ Կուլիսներից Օթելլո խաղալուց ասում եմ, ես նայում էի, անթատ նայում էի, ես նայում էի ու ասում էի, սովորելու անթա պետք է նայեմ, անթա պետք է սովորեմ, բայց անեմ իմ ձևով։ Ու մի անգամ Փափազյանը դուրս է եկել կուլիսներից, ասել է, Մանչես, եթե դու այդպես նայել գիտես, ուրեմն քեզնից մի բան կստացվի։ Համամաշխարհը պտուտ է գա, չթողի համաշխարհանի։ Նրանց աչքերը բաց էին տեսնելու համար։ Օրնի բուն աշխատում էին իրենց խոսքի, ժեստի, բեմական կեցվածքի, շեշտադրության, երկխոսության ենթատեքստի վրա։ Փորձում էին գերազանցել իրենք իրենց։ Ինքը բոլոր դերերին իհարկե շատ այսպես սրտի թրթիռով էր մոտենում բոլորի ստեղծած կերպարների, բայց կարծում եմ, այսպես որ ասում եք, հիմա հիշելով կարծում եմ, որ դա Սայաթնովան էր, բնական է ոչ թատրոնում, այլ ֆիլմը, որտեղ ինքը Սայաթնովայի դերով հանդես եկավ, կարծում եմ, որ Սայաթնովան է, որտեղ նաև իր կյանքում ընդհանրապես Սայաթնովայի պոեզիան ինքը ներկայացնում էր, և սա ուղղակի իմ խոսքերը չեն, սա արդեն բոլորին է հայտնի, որ ինչպես ինքն էր կարդում Սայաթնովա, ոչ ոք չէր կարդում այդպես, և մինչև այսօր, բայց բոլոր դերերներ իր համար թանկ էին, մանավանդ թատրոնում ստեղծված բոլոր իր կերպարները, սկսած այդ 19 տարեկանից դեռ Թիֆլիզում, որտեղ ինքը
իր ճանապարհն էր հարթում, դեռ պատանի հանդիսատեսի թատրոնում, հետո հայկական թատրոնում, Թիֆլիսի, որտեղ որ ինքը կայացավ եւ իսկապես Բաբկեն Ներսիսյան դարձավ հենց այնտեղ, հետագայում արդեն Սունդուկյանի անվան թատրոնում, եւ դա ամբողջ մի կյանք է, ամբողջ մի 50 տարվա կենսագրությունը, որը ինքը անցավ այդ ճանապարհը։ Նրանց ոչինչ չխանգարեց։ Նույնիսկ անկախությունից հետո երկրում տիրող ճգնաժամը չկարողացավ կոտրել թատրոնականների ոգին։ Ցուրտ դահլիճներում, մոմինված լույսով լուսավորվող փորձասենյակներում ռեժիսորներն ու դերասանները մարմին էին տալիս համամարտկային ճշմարտություններին։ Դրանցով սնելով պատերազմի ռումբերից սարսրած, շրջափակման մեջ ապրող կիսաքաղցած, բայց հավատը չկորցրած մի ողջ ազգի։ Մութ լույս չկա, լուսարձակների տակ խաղում էր կարմը։ Եվ ես մտածում եմ, ասում եմ, լավ, ես մեր դարավոր բարեկամները, որը մի քանիսը գան մի հատ տեսնեն, թե այս ժողովրդին ընդհանրապես կարելի է հաղթել, թե չէ։ Եվ այդ օրը շատ մի հետաքրքիր բան եղավ, ծափահարություններ, եւ վերջում մի տիկին մոտեցավ, Հաչպանյանը եկավ գլուխ տալու, ինչ որ բան տվեց։ Այդ վերջացավ ներկայացումը, ես իհարկե շտապեցի, ասի, տեսնեմ էդ ինչ էր։ Ասում եմ, կարտնիկ ինչ էդ, ինչ տվեցին ձեզ։ Այ տրաս էդ, հացի մեջ պատածած կոտլետ է, մեծ կինը։ Ինչ զարմանալի բան կա իր սիրելի դերասանի նկատմամբ, ինչ որ հնարավորություն ունի, այդ կինը այդ օրը փորձեց շնորհակալ լինել։ Այդ տարիներին, որ ցուրտումութ էր եւ մյուս թատրոնները դադարեցին մեն իրենց աշխատանքները, Երևի Սոսարքսյանի, բացի նրանից, որ որպես քաղաքացի ինչ մեծ բաներ էր անում ազատամարտիկների համար եւ այլն, նաեւ այդ բանը ծրագրեց ստեղծել համազգային թատրոն, որտեղ բերեց լավագույն դերասանների, հավաքեց իր շուրջ ու ստեղծեց այս թատրոնը, որը այդ տարիներին երևի լույս ու հացի պես էր հանդիսատեսի համար։ Համազգային են միակ թատրոններից էր, եթե ոչ միակը, որ կարողանում էր հաստատված աշխատավար ստալ համազգայինի շնորհիվ իր դերասաններին, եւ այդ տարիներին շատ-շատ դերասաններ, նույնիսկ ուրիշ թատրոնների հետ զուգահեռ, կամ դուրս էին գալիս ուրիշ թատրոններից, կամ համատեղում էին իրենց աշխատանքը եւ այստեղ խաղում էին, որտեւ այստեղ փող էին տալիս։ Մենք երբեք ու երբեք չենք օտարանում համազգային բառից, եւ մեր միշտ գործունեությունների մեջ միշտ եղել ենք եւ լինում ենք Սփյուռքի կողքին, Սփյուռքի հետ, մեր գյուղերում, մեր սահմանների վրա, մեր բանակի կողքին։ Մենք ունենք ծննդյան տոները սինյոր Կուպելոյի տանը, որ հենց վարպետի բեմադրությունն է, եւ այդ ներկայացումը մենք պահում ենք եւ պահելու ենք։ Դրանք այցեքարտերի պես ներկայացումներ են մեր թատրոնի համար, ինչպես օրինակ Շխոնց Միհրանը, ունենք 44 աստիճանի վրա ներկայացումներ, այսինքն դրանք համազգայինի այն ներկայացումներն են, որոնք խնդիր չեն առաջացնում, չեն մահանում, ուղղակի երկարակյաց ներկայացումներ են։ Վաղթանակի գենեզիս ներկայացումով դա եւ մեր այ ժողովրդի պատմությունն է, պատմության մի էջը, որը հաղթանակով է ավարտվում, եւ հենց դրա համար է կոչվում հաղթանակի ծնունդ։ Ինձ համար ամենակարևորը, որ մենք հոգին պահպանենք, այդ հոգին միշտ հանդիսատեսին մաքրագործի, բայց այդ ամենը լինի ժամանակակից ձևի մեջ անպայման։ Համազգային թատրոնը արդեն այն փաստը, որ նշում եք, անցյալ, ներկա ու ապագա, խոսում է այն մասին, որ թատրոնը եղել է, կա ու կլինի իսկապես։ Համազգային թատրոն ասելիս չես կարող մի անգամից զուգահեռ չասել Սոս Սարգսյան։ Ահա այն մեծությունը, ահա այն մարդը, ով այսօր մի մեծ ժառանգություն թողեց Հայաստանին, հայ ժողովրդին, եւ վերջերս ավելի շատ եմ զգում, թե իսկապես ինչ մեծ գործ է արել ինքը, եւ մեզ բոլորիս, այ կարծեմ, թե ունենք 50 հոգանոց կոլեկտիվ, դարձրել է երջանիկ մարդիկ, որ մենք կարողանում ենք ստեղծագործել մեր մայրաքաղաքում, ապրել, ինչու՞ չէ, հաց վաստակել եւ նայել առաջ սպասումներով ու երազանքներով լի մի թատրոն ունենալու մասին երազել։ Եւ դա հենց Սոս Սարգսյանն էր։ Դժվարություններով, խոչընդոտներով, հաղթանակներով հասանք միջև այսօր, այստեղ, հիմա։ Յուրաքանչյուր սերունդ իր անելիքն ունի, իր արահետն է բացում, իր ուղին է հարթում։
Այսօր էլ կան հետաքրքիր ու տաղանդավոր մարդիկ, որոնց շնորհիվ ապրում է ժամանակակից հայ թատրոնը և կապրի, որովհետև միշտ կլինեն նախորդներ և հաջորդներ, նրանք, որ կպատմեն մեր մասին, մեր ազգի մասին, մեր սարսափների ու ուրախությունների, մեր պատմության լավ ու վատ էջերի մասին։ Եվ այսօր ուրախալի է, որ մարդիկ գալիս են թատրոն, որովհետև մի պահ եղավ այնպես, այնպիսի տարիներ էին, որ թատրոնի ժամանակ չկար, թե առանձնահատուկ դեպքերում էին հաճախում կամ շատ յուրատեսակ ներկայացումներին էին դուրս գալիս։ Հիմա գտնվում ենք մայր թատրոնի տանիքի տակ, որը շատ լեգենդար թատրոն է և մեծ գրքերի, մեծ ներկայացումների, մեծ ասելիքների մեծ պատմություն ունեցող թատրոն է և ես այն եզակի բախտավորներից եմ, որ այս թատրոնում մի քանի տարվա ընթացքում բեմադրեցի երկու ներկայացում, մեկը դեպք մետրոյում ներկայացումն է, մեկը Արծիվաբույնը, որ այսօր հանձնել ենք հերթական անգամ հանդիսականի դատում։ Մեծ սեր է դրված այս ներկայացման մեջ, մեծ սեր, երևի այդ սերը, որ չլիներ, այս ներկայացումը կարող է կաղեր, ինչ-որ առումով, մենք հրաշալի փառահեղ հաղթանակներ ունենք և սա մի հարգանքի տուրք է մեզ համար, մեր բոլորիս համար։ Եվ շատ ուրախ եմ, որ մայր թատրոնը ունի Արծվաբույն ներկայացումը և վստահ եմ, որ Արծվաբույնը կունենա բավականին երկար և հետաքրքիր բեմական կյանք։ Թատրոնը չի փոքրանում, այն բացարձակ է, ինչպես բացարձակ է արվեստի ցանկացած ճյուղ։ Թատրոնի աչքը սովորական չէ, այն տեսնում է մարդկային հոգուտ եզերքն ու հյուլեն, սաղմնավորվում իրիսկ տեսածով։ Այն ապրած դարի, ժամանակի, գործի ստորագրությունն է սերունդների համար։ Եվ չնայած այսօր հնչում են կարծիքներ, որ հայ թատրոնը հոգևարք է ապրում, միևնույն է, կա վստահություն, որ լույսը մաղչի տեսնում, որ ժամանակը ժանգը կմաքրի ու դեռ կգան փառահեղ փուլեր։ Մինչ տեսություն այս սպասումով, միասին կիմանանք ավելին։